Աշխատանքն ու ժամանցը մեկ վայրում։ Ստանդարտից դուրս բյուրոն Worker Roll կարքախոսով օրեր առաջ համալրեց Երևանի արտասովոր համաաշխատանքային կառույցների շարքը։ Հիմնականում ստեղծված է ազատ գրաֆիկով աշխատող մարդկանց համար, ովքեր չունեն սեփական գրասենյակը։ Այս հարթակը հնարավորություն կտա շփվել գործընկերների հետ, նոր ծանոթություններ հաստատել ու տեղում մի գավաթ խմիչքով թոթափել հոգնածությունն ու լարվածությունը։ Մեծ հնարավորություն է, որպես իրենք ունենան բացնանից, որ աշխատանքլու լավ հնարավորություններ, հարմարություններ օֆիսային, ինտերնետային եւ այլն, նաեւ հարթակա, որտեղ կարողանան տարբեր մասնագետներ միմյանց հետ շփվեն, ծանոթանան եւ ինչու՞ չէ իրար փոխանցեն փորձ, նաեւ իրար օգտակարեն աշխատանքի մեջ։ Դա տենդենսն է այսօրվա, քանի որ ամբողջ աշխատանքները արդեն ներգրավվում է համացանցի մեջ, իսկ համացանցը չի ճանաչում սահմանները, այսինքն մարդը ստեղ նստած կարող աշխատի, օրինակ, համար Ճապոնիայի կամ Ամերիկայի գործընկերոջ հետ։ 7 օր 24 ժամ աշխատանքային գրաֆիկով, հնի ու նորի զուգորդումով, ինքնատիպ դիզայնով, կառույցում մշտապես հնչելու է ճաշակով երաժշտություն։ Սննդի ու խմիչքի լայն տեսականին մշտապես կզարմացնի հաճախորդներին, խոստանում են աշխատակիցները։ Հնարավորություն կա աշխատելու, այլ նաև կա հնարավորություն սեմինարներ անցկացնելու, ֆիլմեր դիտելու, նաև հանդիպումներ, ֆոտոստուդիայի հնարավորություն կա, սպեկտրը աշխատանքային լայն ենք վերցրել։ Երբ մարդ աշխատում է, մանավանդ կրեատիվ աշխատանքի մեջ մարդիկ, երբեմն նրանք սիրում են, որ ծրվեն, միշտ լարված պայմաններում չաշխատեն, ստեղ այդ ռոլը, որ ոնց որ մենք ենք անվանել Worker Roll, արկա է խմիչքի տեսքով, տարբեր սնունդի տեսքով, լայն երաշտական հնարավորություններով։ The Band ակուստիկ կվարտետի կողմից կենթանի երաժշտություն, բարձր դրամատրություն, համեր հյուրասիրություն եւ մի քանի լուսանկար մտերիմների հետ։ Բացմանը ներկա հյուրերի մոտ ոգևորիչ էր նաեւ այն հանգամանքը, որ նոր մշակույթ է ձևավորվում մեզ մոտ, ինչն արտերկրում վաղուց արդեն ընդունված է։ Շատ ուրախ եմ, որ կա այսպիսի միջավայր, այսպիսի ճաշակ եւ այսպիսի մարդիկ, որ նախաձեռնում են նման ստեղծել նման վայրեր, որ մարդիկ կարող են գալ եւ էսթետիկական հաճույք ստանալ եւ աշխատել եւ օգտվել ժամանակակից տեխնոլոգիաներից եւ կեցես ամենալավը եւ առաջ։ Շատ ուրախ եմ, որ Երևանում բացվել է այսպիսի գեղեցիկ տեղ, այսպիսի հիասքանչ դիզայնով, շատ ադրուսկայ դիզայնը չեմ կարող նկարագրել բառերով, որտեղ իսկապես շատ ժամանակակից է, շատ մանրակրկիտ աշխատած է ամեն դետալը եւ ես շատ ուրախ եմ, որ մեր քաղաքում այսպիսի հիասքանչ վայր է բացվել։ Իմ կարծիքով շատ կարեւոր է, որ նմանատիպ նորաոճ և նորագույն վայրեր, որտեղ մարդիկ կարող են հավաքվել, շփվել, զրուցել, հա, հայտնվեն քաղաքում, արդեն իսկ սա նորագույն ֆորմատ է համարվում Հայաստանում։ Երբ առաջին անգամ մուտք գործեցի այստեղ, իսկապես հիացած էի, որովհետև թե աշխատանքային տարածքը եւ թե ժամանցի տարածքը հիանալիորեն են ինտերիերի առումով ձևավորված ու տրամադրելու առումով էլ են շատ հարմար։ Հյուրերից շատերը խոստացան, ստեղծագործ ու արդյունավետ միջավայր հաճախ այցելել, ոչ միայն աշխատելու, այլ պարզապես լավ ժամանակ անցկացնելու և նոր ծանոթություններ հաստատելու համար։ Լուսինե Ավաքյան, Անդրանիկ Ներկարարյան, Բարև Երկիր։